Բելելու խնդիրը նա է եղել, որ կդնենք քննարկեն այդ մեր դիմումի վերաբերյալ, որ մարտի 1-ին եթե հնարավորություն ա գտնվել, որ տրամադրեն 30 միլիոն, ապա թող չանտեսեն մեր ընտանիքները, որովհետև մեր տղաներն էլ հողեր են ազատագրել, մեր ընտանիքների, մեր տղաները կյանք են փրկել մարդկանց, մյուսինը պահեստ ա փրկել, և մարդակրկել, ուզում ենք ասենք, որ բոլորին էլ անտեսված մի արեք, մի ոտնա արեք, մենք ուզում ենք, որ բոլորը թե ուշադիր լինեք մեր նկատմամբ, որտեղ մենք հենց հիմա մենք անտեսված ենք տեսնում մեզ։ Վարչապետի հետ այսօր հանդիպում ունեցել եք արդեն։ Հանդիպում ինչպես անցավ և ընդհանուր առմամբ կա ընդհանուր պայմանավորվածություն որևէ, ինչ է լինելու հետո։ Ընդհանուր պայմանավորվածությունը նրան գնաց, որ քննարկենք, կորոշենք, կասենք։